Տասեք ինչ պահանջովեք Ֆրանսիայի հրապարակում եւ ինչ մտահոգություններ ունեք։ Բարև ձեզ։ Դե պահանջը ինձ թվում է բոլորս գիտենք, որ նա 1 րոպե, 1 վայրկյան շուտ պիտի հեռանա այդ դավաճանը։ Ու կարծում եմ հասնելու ենք մեր ուզածին, մեր ուզած ասելով հայերիս ուզածին։ Ինչ մտահոգություններ ունեք, ինչու եք ուզում Նիկոլ Փաշինյանը հեռանա։ Չենք ուզում թրքանալ ամենակարևորը, չենք ուզում հանձնել Արցախը, ոչ մի դեպքում Արցախը չպետք է հայտնվի Ադրբեջանի կազմում, դա բացառվում է ու կպայքարենք մինչև վերջ, ոչ եղանակը, ոչ մի բան մեզ չի կարող խոչընդոտի։ Նիկոլ Փաշինյանը վստահեցնում է, որ Արցախի հետ կապված ոչ մի փաստաթուղթ չկա, Արցախի նախագահը եւս ասում է նույնիսկ Սևագիր թուղթ չկա այս պահին դրված քննարկման, այս հայտարարությունները վստահություն չեն ներշնչում թերավատորենք վերաբերում։ Եկեք հիշենք 18 թվականը, երբ որ ինքը ասաց, որ ոչ մի փաստաթուղթ, ընդհանրապես ոչ մի փաստաթուղթ առանց ժողովրդի չի ստորագրվի։ Այսինքն ինքը ինչ արեց, ստեց։ Այսպիսով ոչ մի վարկյան իրան չի կարելի ուղղակի հավատալ, որովհետև ինքը պարզապես ստախոս է։ Կարծում եք քաղաքացիների ներգրավվածությունը այնքան է, որ հնարավոր է իշխանապողություն լինի իրատեսականը համարում։ Գիտեք, այո, բավականին շատ է եւ օրեցօր շատանում են, բայց ասեմ ավելին, այստեղ այդքան քանակը չի եական, ինչքան որակը, այստեղ հավաքված են շատ խելացի կրթված մարդիկ, ու այս պարագայում այն լավ կորիզն է հավաքված, որը կկարողանա հասնել իր ուզածին, ել չեմ ասում, որ ամեն օր ժողովուրդը նորից ոտքի այլում ու ավելի շատանում ենք։